permite aşağı engebna burada miş anne miş müminle hoşuma çıkıyor en içerisinden miş ka evla u yedeli de yeter daha çünkü tam olarak payti istuma et zonan miş tam sinde bir anca zamanak kan karacım u et kan karac zamanak i zonayım anca da imam tutuyor. Դրոցը չեմ սիրել, ճիշտ է գերազանց եք եմ եղել, բայց արդի թե իման կալիս, որ դասը չի ունեմ կադրից դուրս բանը, վերջանում երուզում էի բայպեսնեն դրոցը. Բայց վրանցուկալը կար դրական միատեր, որ ինձ իմ համար ոնցոր 8 տարեկանից հաճախին եմ ու նկարչական հիմքերը ոնցոր մոտ տարից սկսել արդեն։ Դպրոցում ես սենց ինքնանքով, ճնշված, սենց խելոք տեխայի, բայց գնում եմ նկարչական դպրոց, դառնում եմ սենց չար, արվեստագետ, որ մի տեղ կարող ինձ գերում էր, գրադարան էր, ոչ մի բան չկար, ինտերնետ չկար, ինձ չի ինֆորմացիա չկա, պարզա գրքերի մեջ է սպրությունը ամեն ինչը։ Փոքր ժամանակ միշտ գիտեի, որ նկարելը նկարչեն լինելու, սենց մի հատ բան էի գրել, ցուցակ, թե ինչ եմ ուզում դառնալ, ով եմ ուզում լինել, ու առաջինը բնականաբար այդ նկարիչն էր, երկրորդը գրող, այդ դիրքը մեջ էս կա, միշտ սիրում էի գրականությունը բան, երրորդը գրել էի դետեկտիվ։ Նկարչության մեջ էլ ես ավելի շատ այդ բանի մեջ եմ, որ ես ինձ զգում եմ ժամանակի մեջ, խոսում եմ ժամանակի խնդիրների մասին։ Ինչքան էլ, որ կարա դա մի քիչ հասանելի չլինի կամ լինի, փաստը դա է։ Դիները շատ են, իմ կարծիքով մարդը կորցնում է իր մարդ բնությունը, մարդը պոկված է բնությունից, ոչ թե մենակ մարդ բնությունից, այլ հենց բնությունից, իսկ այդ պետք է դիտակցել, որ մենք բնության մասն ենք։ Իսկ կտավներիցդ որը առանձնացնես, որ ամենաշատն է սիրում ու կապված ես կտավի։ Չեմ կարող առանձնացնել, ասեմ ինչի, որովհետև այն ինչ որտեղից մեջ նկարում եմ, չէ՞, հազարավոր նկարներ են ծնվում, ես դրանք եմ առանձնացնում ու նկարում։ Այդ ոնց որ արդեն առանձնացված է, չեմ կարող նորից առանձնացնել, էլի։ Բոլորն էլ սիրում եմ, որովհետև բոլորիդ ազնիվ եմ, չկա մի նկար, որ պարզապես ինչ-որ քանակի համար անեմ, ինչ-որ ցուցանելի համար անեմ, հիմնականում ես այդպես չեմ անում, եթե բանի մեջ չի մտնում ստեղծագործական սկզբունքների մեջ չի մտնում։ Իսկ կտավները երբևէ վաճառել ես։ Եղել են որ դեպքեր, որ ցանկացել են գնել, բայց հրաժարվել են, որովհետև արվեստագետի համար կամ այդ շրջան, որ ինքը հլը պեղոնների մեջ է, քնդրտուքների մեջ է, ինքնաճանաչողության է ձգտում ու իրան պետք է, որ իր գործերը իր հետ ինք կարողանա հասկանալ, ինքը որտեղից ուր է գնում, ինչ է ուզում, ինչ կաղապաններ է, ինքը բարձրաձայն է բան, բայց նաև եկավ մի հատ էտապ, որ ես դարձելով, ես պետք է օրից մի օր դրա պատրաստ լինեմ, հոգեբանում եմ, փորձում ես քեզ կերտես այդ տեսանկյունից, որ պետք է բաժանես։ Ու հենց այդ պահը եկավ, արդեն նկարները հայտնվեցին Փարիզում, հիմա կախված է վաճառքի, ու արդեն ես ասում եմ, որ պատրաստ եմ, որ արդեն հանգիստ եմ վաճառքի, իմ համար արդեն հեշտ է։ Բայց ինչեւ էլ միշտ հրաժարվում էր։ Հայականության մեջ վաճառվել է Բարթայականում, իսկ եթե Կարելյաների հետ ես համագործած, չգիտեմ, եկա կենցաղային խնդիրներ կան, ասած արվեստանոցի հետ կապված, որտեղ նկարչի համար շատ բան է, արվեստանոց, կտավներ, միջոցներ են խոսքում, ստեղծագործելու միջավայր, մի մասը մի կերպ կարողանում է, մի մասը չի կարողանում։